Մենք հաղորդումն է։ Գատարիկ ձեր կյանքի ամենակարևոր ընտրությունը եւ մենք այդ հարցում պատրաստ ենք ծառայել ձեզ։ Այսօր մենք ձեզ կծանոթացնենք մեր փեսացուի Լևոնի եւ երեք հարցնացուների հետ։ Եղեք Ջուլիայի պես օպտիմիստ։ Գնացի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դրամատրությունը։ Շատ լավ։ Ապրեք։ Շատ լավ տղաներ են եկել մեզ մոտ։ Ո՞վ է այսօր ձեզ օգնելու։ Իմ ընկեր Արամը, իմ մանկության ընկերն է։ Շատ հաճելի։ Նայեք էկրանից, տեսնենք տեսանյութը ձեր մասին, որ հետո կարողանանք զրուցել։ Լևոն Մամամչյան, 26 տարեկան, շինարար է, տիրապետում է նաև ավտոմեխանիկի մասնագիտությանը, մինչ օրս ունեցել է միայն թեթև հրապուրանքներ, սակայն քանի որ արդեն հստակ որոշել է ամուսնանալ, փոխել է իր մտածումը աղջիկների հանդեպ եւ հիմա ավելի լուրջ է վերաբերվում նրանց, փորձում է ամեն աղջկա մեջ գտնել իր երազած կնոջը, իսկ ապագա կինը պետք է անպատճառ լինի ժպտերես եւ ունենա հումորի զգացում։ Լևոնը երազում է ունենալ երկու երեխա։ Սա չի ինֆորմացիա։ Ուզում ես ամուսնանաս, պատրաստ ես։ Հիմա այո։ Ինչու հիմա այո։ Դե այն ժամանակ այդքան լուրջ չէի վերաբերվում ես ամեն ինչին, հիմա մտածել եմ, որ արդեն ժամանակն է լուրջ վերաբերվելու։ Հասկացել ես կյանքում սերը ինչ բան է։ Այո։ Այս սիրելը յոք սիրել ես, թե ուղղակի։ Դե առանձնապես սիրալված չեմ եղել, չեմ սիրել։ Պարզապես հրապուրանքները։ Այո, պարզապես։ Բայց Լևոն, ոնց որ 26 տարեկան է դարձել ու չես զգացել այդ քաղցրությունը դերևս։ Դեն ընդհանուր առմամբ ես հլը չի մտածում այդ դրա մասին ու հիմնականը ես գործում։ Ձերը որ գալիս է չի արցնում։ Այո, հասկանում եմ, հիմնականը ես զբաղված եմ լինում, ժամանակ չի լի, չի եղել։ Ուզում ես լսես թե աստղերը քո մասին ինչ են խոսում։ Մեծ հաճույք է։ Լևոն, գեղեցիկ է Լևոնը։ Բոլոր Լևոնները ինչքան հանդիպել են, բոլորը լավն են։ Համաստեղությամբ կարիճ ես։ Բավականին նշաններ ունես աղեղնավորում, ինչ է իրենից ներկայացնում։ Դու շատ օրվա մեջ պետք է լինես նպատակային։ Այն որ մասնագիտությունը տընտրել ես մեքենաները, մեքենաները քոնն են։ Իմ կողմից ես քեզ խորհուրդ կտամ այստեղից ելնելով ասելու։ Եթե դու մի քիչ էլ գոնե օտալեզու սովորես, քեզ համար լավ կլինի հետագայի համար, որտեղ հավանականությունը մեծ արտասահման գնալու կամ արտասահմանցիկ հետ աշխատելու։ Սա գործնական հարց է։ Իսկ ինչ վերաբերում անձնականին, դու շեշտել ես, որ հումորով կին ես ուզում։ Իսկ եթե հումորով կինը մի քիչ թմբլիկ մսոտ լինի, չի խանգարի։ Դա դեռ չէ։ Դա կա քեզ մոտ։ Այո։ Ինքը կլորիկ սիրուն է, կաղ չի կարողը։ Դուրը տեկա։ Ցնցարը դեպի։ Սա կասեմ, շատ լավ օրինավոր ընտանիք ես ապահելու դու։ Ուղղակի ունես մի քիչ դյուրակրկիր բաներ, դե դա տղամարդուն բնորոշ գծերա։ Էդել դրսում քո մեքենաներ սարքելուց ամբողջ լիցքերը բացասական կտասը, որ տուն մաքուր մտնես։ Շնորհակալություն։ Դու համաձայն ես, որ դու մի քիչ ագրեսիվ ես։ Մի քիչ համաձայն եմ, կա։ Այսինքն դյուրապրպուկի շուտ ես, հա՞։ Չէ, շուտ չէ, ասենք արդեն պետքա, ոնց որ ասեմ, բաժակը պետքա լսված լինի այդ ժամանակ։ Դու եկա Լևոնը։ Չէ։ Իսկ ինչ է կարող բաժակը լացնի։ Օրինակ եմ ասում, 10 անգամ ասեմ, մի մարդուն մի բան է ու անընդհատ նույն բանը անի, այդ ժամանակ բնականաբար ամբողջությամբ բաժակը լսվում է։ Իսկ ցանկանամ, որ դու այդպիսի ինչ չհանդիպես կյանքում, որին 10 անգամ մի բանը պետք է ասես։ Երկու անգամ կարելի է, բայց երկու։ Լևոն, իսկ բոլոր դեպքերում քեզ մենակ դա է հուզում, որ քո բաժակը լծվի, թե վիրավորանքներ, վեճեր։ Վեճեր, վիրավորանքներ, բաժակը լցնելը այդ իմաստը մենակ 10 անգամ ասեցի, չի բնականաբար ամեն իրավիճակում է, որ հայտնվում վատ իրավիճակում, ասենք այդ տիպի, հնարավոր է որ կլցվի։ Իսկ եթե մեկի հետ վիճում ես դու, շատ արդեն հասմատուրու դեմքոցի, դու դա կշարունակես ագրեսիվ ձևով, թե կաշխատես հասկանալ բանն ինչումն է։ Կաշխատեմ, որ հասկանամ, երկրորդը չեմ ուզենա, որ ասենք այդ իրավիճակներում ընկնեմ։ Ամեն դեպքում կփորձեմ, որ լավ արդյունք ստանա այդ իրավիճակից,
շատ նորմալ։ Այսինքն ագրեսիվությունը չես դնի գործի անմիջապես, չեմ դիմանում հաստես ինչ-որ խփելու բանի, այլ կաշխատես էլ մենք հասկանաս, ինչու է շարունակում։ Լուծվի է։ Լևոն, այ դու չես սիրել, բայց հրապուրվել ես, իսկ ինչ տիպի աղջիկներ էին քեզ դուր գալիս։ Դե չեմ ասի, շատ համեստ, որովհետև շատ համեստ իմ համար չի ասած, ես սիրում եմ միշտ ասենք հումորով լինի, որովհետև հումորը ընտանիքում ամենակարևոր բանն է։ Չի կարող հումոր ունենալ։ Ես հումորով ասում եմ, եսի մարդը կարող է շատ համեստ լինի, բայց նաև հումոր ունենալ, դա ինչ կապ ունի, մեկը մյուսի հետ կապ չունի։ Շատ համեստ չեմ անում, ես շատ համեստ դեր։ Հետո չի ցանկանա, որ շատ համեստ լինի, դե ազատ լիներ, ասենք ինչ-որ բան լինի, ազատ ասի, էլի, ասենք հաշխուզություն լինի։ Լևոն, հիմա պիտի գան մեր հարցնացուները, երեքը, չէ՞։ Ընդրուսյան, դու երեք հնարավորություն ունես։ Այ աղջիկներին, որը որ հանկարծ քեզ մի քիչ ավել դուր եկավ, ինչով ես գայթակղելու, ինչ ես անել։ Ինչով եմ գայթակղելու, չգիտեմ ես բայն ինչով, այդ պահակա են, այդ պահակա։ Եթե մեկ քեզ դու ինչ ես անել։ Փորձում եմ գայթակղել, ասենք չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Ինչու՞ օրինակ հիմա մեզանից որևէ մեկին կամ երեքից էլ ընդհանրենք մենք իրան դուր ենք գալիս, ինքը ի՞նչ է աշխատում անել, ցույց տա, որ ինքը շատ խելացի տղայա, շատ զուսպ բան, հա, ասենց ուզում եմ իմանամ, ի՞նչ կարող ես անել, որ դու օրինակ հենց մեզ դուր գաս, որպես մեկը փորձեմ ասենք ավելի խելացի լինել, ավելի խելացի լինել, ավելի համեստ լինել, դե եթե նկատեմ, այդպեսին կան։ Առաջ երթին ինչ կասես։ Եթե նկատեմ, որ հնարավոր է ասենք հրապուրել եմ, ասենք եթե ասեմ, նա կփորձեմ հրավիրել ինչ-որ տեղ սրճելու եւ ավելի ջերմ հարաբերություններ կամ ես որ մերժի։ Հա, կոմպլիմենտ։ Ես որ մերժեց։ Դե որ մերժեց։ Բարի ջան, բարի ջան, բարի ջան։ Դե լավ։ Հրավիրենք մեր առաջի հարցնացուին Նունեին, խնդրում եմ չմերժես։ Շատ հաճելի է։ Եկեք։ Բարև ձեզ։ Ես եկել եմ իմ ընկերու հետ, Նատալիի հետ, որոշ չափով ասենք ինձ ճանաչումը, փոքր վաղվանից իրար հետ ենք մեծացել։ Մեզ քեզ օգնի ավելի։ Դա եթե ինչոր բան կունենա, ասելու մասին, լավ կլինի, որ կողքից ասեմ։ Դուք իրար չեք օգնում։ Իհարկե։ Վստահում եք։ Վստահում ենք։ Ահա դրա համար էլ եկել ես ընկերուդ հետ։ Ապրես, դե արի նայենք էկրանի։ Նունե Գևորգյան 26 տարեկան է, մասնագիտությամբ վարսահարդար է, ունեցել է սիրած տղա, սակայն կողմնակի անձինք կարողացել են բաժանել նրանց։ Նունեն այդպես էլ չի կարողացել ներել իր նախկին ընկերոջ մարդկային թուլությունը, եւ նույնիսկ երբ տղան փորձել է շահել նրա սիրտը եւ վերականգնել հարաբերությունները, Նունեն հրաժարվել է նրանից։ Սիրում է աշխույժ, ուժեղ ու կատակասեր տղամարդկանց, սիրում է պարել, երաժշտություն լսել եւ տանել չի կարողանում սուտը։ Գտնում է, որ ամուսինները պետք է սիրեն եւ հարգեն միմյանց, այլապես նրանց միասնական կյանքը անիմաստ կլինի։ Նու նեիսկ ինչու չես ցանկացե։ Դե ուղղակի կարծեցի, եթե նա կարողացել են նրան ետ պահել մեկ անգամ ինձանից, այսինքն նա կարող է լսել նրանից։ Իսկ ինչու է դա արել։ Դե ուղղակի խանգարեցին, ցանկացան, ծնողները սկզբում չցանկացան, քանի դեռ ինձ չէին ճանաչում, առանց ինձ ճանաչելու ուղղակի մերժեցին, որովհետև իրանք ուրիշ աղջիկ էին նախատեսել իրանց տղայի համար, իսկ ինքը պատրաստ եղավ ինձանից հրաժարվել, հանուն սիրած էակից հրաժարվել, հանուն իր ծնողի կամքի, իսկ երբ որ հետո զգաց, որ էլ չի կարողանում, սերը իրան հաղթել, այնքը չի կարողանում, փորձեց վերադառնալ, ուղղակի ես զգացի, որ չարժե։ Դու վստահ ես, որ դու ճիշտ արեցիր, չէ՞, որտես ինքը։ Ուղղակի ես զգացի նաև, որ ես հիասթափվել եմ նրա այդ արարքից, այսինքն եթե ինքը մեկ անգամ լսել է ուրիշին, ինքը կարա եւ ամուսնական կյանքում այդպես լինի, իսկ ես չի ուզում, որպեսզի ասենք հետագայում այդպեսի սկանդալ կգտնվի։ Ճիշտ ես, ինքը թույլ տղամարդ գտնվեց, հա,
իր զգացմունքներին, այսինքն չկարողացավ իր զգացմունքները վերահսկել, չկարողացավ ապացուցել, որ ասենք պատրաստ է իր սիրած էակի համար դեմ ելնել, իսկ եթե տվյալ պահին նա արդեն դեմ չի կարողանում ելնել, ես կարծում եմ ընտանեկան կյանքում էլ նույնը կարող է լինել։ Դու շատ կատեգորիկ անձնավորություն ես, հա՞, բայց չէ՞ որ ինքը զգաց իր սխալը։ Դու չես ընդունում, որ մարդուն կարելի է ներել, եթե ինքը զգացել է, որ ինքը սխալ է։ Դեմ ինքը մեջ ասենք եղել են ընդհարումներ, ասենք էլի ծնողների կամ ընկերների պատճառով, ես մի քանի անգամ ներել եմ, բայց վերջնական, վերջնական, երբ որ եկել ենք արդեն փաստի առաջ, որ պետք է լուրջ հարաբերությունների անցնենք, իմ ծնողներն էլ գիտեն եւ այ եւ նորից կրկնվեց նույն սխալը, ես արդեն զգացի, որ ուղղակի հիասթափվել եմ իր այդ քայլերից եւ ուղղակի հասկացա, որ դա սեր չէր, ուղղակի հրապուրանք էր, որը անցավ, թեկուզ իրականում դա սեր է եղել, պարզապես թույլ է եղել այդ սերը, որովհետեւ եթե այդ սերը շատ ուժեղ լիներ, նա անպայման կձգտեր ու կհասներ քո սիրուն, բայց եթե նա հրաժարվել է կամաց-կամաց լսելով ծնողներին, դա մեծ սեր չի եղել, մեծ սիրո դեպքում աչքերին ոչինչ չի երևում, գնում են դեպի սերը։ Դա ես օրինակ իմ սիրած երեկի համար պատրաստ եմ ամեն ինչի, ես այդպես եմ կարծում, եթե սիրում ես, նվիրվում ես, պետք է դիմացինիդ հարգես, նվիրվես ու միշտ պետք է կողքին լինես, կապ չունի լավ թե վատ պահին, դժվարին էլ պետք է կարողանաս իրար հետ լինել։ Ծանրես տարել բաժանումը։ Ոչ այդքան։ Սկզբնական շրջանում մտածում էի միգուցե ես եմ ինձ վատ պահել, հետո հետագայում արդեն տեսնելով ընկերական շրջապատում, ընկերական շրջապատում էլ տեսնելով, որ նա էլի չի համակերպվում ուրիշների հետ, հասկացա, որ նա իր թերությունն է, ոչ թե ինձ։ Շատ ժամանակ անցել։ Շատ վաղուց, արդեն 4 տարի է։ Ծանր իրավիճակն էլ միշտ էլ կլինի։ Հիմա քո հոգիդ բարի է, հանգիստ է, դու իրա մասին կարծում եմ էլ ոչ վատը կհիշես, ոչ լավը։ Չէ, ես իրան իսրտե երջանկություն եմ մաղթել ու դա էլ իրենցավ է պատճառել, որ ասում է, որ դու ինձ սիրում ես, չէիր հրաժարվի, ես ասեցի, եթե դու հրաժարվեցիր, ես ուղղակի քեզ սիրելով երջանկություն եմ մաղթել։ Իսկ հիմա ինչ ձևի տղամարդ կցանկանայիր տեսնել քո կողքին։ Դե ես ընդհանրապես աշխուժ բնավորության տեր եմ։ Դե Լևոնն էլ այսօր մեր փեսացուն է, նա էլ սիրում է շատ աշխուժ աղջիկ, հումորով աղջիկ։ Հումորով։ Ես ինքս էլ հումոր շատ սիրում եմ, չեմ սիրում փակված պահել ինձ, որ ասենք ձևականությունների մեջ չեմ սիրում մնալ, ինձ ցուցադրել, որ հա ես այսպեսին եմ, հետո ասենք տանը ինձ ուրիշ ձև պահեմ, դրսում ուրիշ ձև, հետո ասենք հետագայում ասի, բայց դու այսպեսին էիր, քեզ ես այսպես էի ճանաչում։ Ինչու փոխվեցի։ Հա, ինչու փոխվեցի, դրա համար ներկայանում եմ այնպիսին, ինչպիսին կամ, եթե դիմացինս ինձ կհասկանա, կհասկանա։ Շնորհակալություն։ Լյուս, ինչ կասես։ Նունե, համաստեղության ճերմոս ես, օթա տարերքը, սենտիմենտալ ազատություն սիրող, հարագարակ ասում եմ, լավություններ ձգտող անող, բայց ցուցադրելու համար ակո լավությունները, որ տեսեք նունեն ինչ լավ բան արել։ Հիմա ես քեզ հարց եմ տալիս, հումոր ասելով, հումորով մարդ եմ, դա ինչ անեկդոտ պատմող։ Չէ, ուղղակի ասենք, եթե ինչ-որ մի մարդ հումորով մոտենում է, ես այնտեղ չի, որ ասենք, ասեմ, վայ, ես ինչ խոսեցիր, ես ինչպես ընթունվեց, կամ ինչ-որ մտքերի մեջ ընկնեմ, որ մարդկանց հումորեն անում վիրավորվում են։ Իտ մարդիկ հումոր չէ։ Չէ, դա ախր Տիկին Լուսիա ջան, հումորը հումորով մարդու անեկդոտ պատմողը չի մենա։ Եթե դիմացին ես կարող է ուղղակի կատակով ինչ-որ մի բան ասել, առաջ ունեի տենց բան, որ ինքս քաշվում էի իմ մտքից մեջ, մտածում էի ինչ թույլ տվեցի, որ դիմացին ես ցենց արտահայտվեց կամ ուցե ձեր առավ ինձ, ես այդ մտքով եմ մտածում, իսկ հիմա արդեն ուղղակի ասենք կան պահեր, որ հասկանում եմ, որ դա ուղղակի կատակ էր ու չի կարելի դա վատ ընդունել ու միանգամից տրամադրվել ագրեսիվ։ Իսկ հումորը ինչու՞մն է արտահայտվում, ինչու՞ մեջ է արտահայտվում, օրինակ կներեք էլի, որ ես ընդհատում եմ, ինչու՞մն է արտահայտվում քո հումորով աղջիկ լինելը, ասում ես ես հումորով աղջիկ եմ, ինչու՞մն է արտահայտվում դա։ Կարո՞ղ եմ պատասխանել ես այդ հարցին։ Իհարկե։ Ես նույնն ճանաչող որպես իրեն մոտիկ անձնավորություն ասեմ, որ նույնն շատ մի այլ տեսակ բնավորություն ունի, աշխատում է այնպես անել, դիմացինին չվիրավորել, եւ աշխատում է այդ վիրավորանքը, որ իրեն են հասցրել, այդ ընթացքում պատասխան չտալ, ինքը շատ հիշաչար է, բայց միաժամանակ շատ հանգիստ բնավորություն ունի, ինքը այդ ընթացքում կարող է դիմացինի սուր խոսքին պատասխանել ժպիտով, հումորով, բայց
մի ուրիշ տեղում, նույն այդ սուրբ խոսքը։ Տեղը հանի։ Տեղը հանի։ Նատալի, ես կարծում էի հակառակը, որ նունեն շատ, ասես որ հումորով աղջիկ են, որը մեր պետքացույին շատ ուրիշը։ Հումորը ամեն տեղչի, որ ընդունվում է, ամեն Շաչար չէ, ես ուղակի չեմ սիրում, ներկապահին եթե ասենք վիրավորեն, ուղակի ես կարող ինքը ժպիտով պատասխան չասեմ, իրեն պատասխան չասեմ, տվյալ պահին, բայց հետո առանձին ես ոչ թե էլի շրջապատի ընթացքում ես իրան վիրավորեմ նույն կերպ, ուղղակի առանձին ես իրեն ասեմ, դուք ես մի արարքը ցխալ էր նայվում, ճիշտ է, ես ժպտացի, բայց չարժեր է պիտի կատականել։ Հիշաչարը այն է, որ ինքը էլի շրջապատում իրան լավ վիրավորի։ Չէ, բայց եթե ինքը առանձին, եթե նա առանձին զգուշացնելու է, գիտես դուք բան արեցի, ինձ վիրավորեցի, դա գեղեցիկ բան է, նրբանկատություն է, ոչ թե բան։ Շարունակիլուս։ Չեմ ուզում այդ ասածից նորից անդրադառնամ մի փոքրիկ։ Խորհրդի կարգով, այդպեսին ես, այդպեսին չես, դու քո մեջ որոշի, դու հավաքում ես, հավաքում ես, հավաքում ես, ամիսներ, տարիներ կարող հավաքես, ու մի գեղեցիկ օր թլպ խփես, ու չնայես մարդկա, թե չկա, դա հիշաչարությունը, իսկ դա քեզ մոտ կա, հիմա մտածենք, որ էլ չկա, էլ չես անելու, եթե եղել է, էլ չես անելու, որտեվ 26 տարեկանից ես կոմ գնալով քո կյանքը լավ է դասավորվել։ Դե ես ուղղակի կարծում եմ, եթե չհասցնեն այդ աստիճան, որպեսզի իմ հավաքվածը կուտակվածս ես արտահայտեմ, կարծում եմ դա դիմացինից էլ պետք է գա, որպեսզի նա չանի դա, նա դրան չհասցնի։ Էլ չկա։ Լավ, հիմա անցնենք մեր փեսացուին, որտեվ խեզ փեսացուն տխրեց ու քնեց։ Լևոն ջան, դու այ ուշի ուշով լսում ես, ի՞նչ կարծիքի ես մեր։ Ո՞նց ես վերաբերվում։ Որքան հասկացա հումորի զգացողությունը բարձրա աշխուշ աղջիկա։ Հումորի զգացողությունը բարձրա։ Այո, հումորի զգացողությունը, այո, դա միանգամից նկատվեց, շատ հաճելի աղջիկա, ճպտեր է սա, բայց դու ես հիշաչար։ Ոչ, հիշաչար չեմ։ Իսկ ինքը հիշաչար է։ Շատ ժամանակավոր բան է։ Դե ի՞նչ ասեմ, հավանեցի, դատ աղջիկ չի, ուղղակի իրապրած շոր կյանքի անգամանքների բերումով էտի չի նշանակում, որ ինքը հիշաճարը կամ չի գիտեմ ինչ, հասկաց է ես իրապրած։ Եվ ասիր շատ աշխուժ է։ Հա, էր աշխուժ է։ Հարց ունեք։ Այո։ Խնդրեմ։ Մի հարց, ասենք ինչպես եք պատկերացնում ձեր կյանք ամուսնական կյանքում, էլ է ամուսնական ժամանակում։ Ամուսնական կյանքում սիրում եմ, որպեսի ամուսինների մեջ լինի հավասարություն, նախ առաջինը հավատարմություն, չլինի սուտ, եթե սուտը եղավ, առաջին հերթին վաղ թե ուշ բացահայտվում է, և դա հարված է դիմացինի համար, և դա արդեն տեղի կատալի կասկացի։ Մի փոքրիկ սուտն էլ անգամ կարող է արդեն կասկացի լինի, հաջորդ անգամ ճիշտ բանն ասես, բայց արդեն կասկաց առաջանա ինձ մոտ, որ մի գուցե դու անցած անգամ ստել ես, մի գուցե այս անգամ էլ ես ստում, ես ասենք սիրում եմ վստահել, բայց ստուգում էլ եմ։ Նուն ես, եթե ամուսինը քեզ միայն հարգի, բայց չսիրի, դու բավարար կլինես տվյալ մարդու հետ։ Եթե ես իմանամ տվյալ մարդին ինչ չի սիրում, ուղղակի հարգելով չեմ կարող ամուսնանալ։ Բայց ես կարծում եմ ձեր ամուսնության մեջ, հատկապես ձեր տիպի մարդկանց ամուսնության մեջ, որ ասում եք ինչ-որ չգիտեմ, ես այս բնավորության գծերը կան, համբերություն է մի քիչ, գուցե համբերեք, հետո արդեն իրար կհասկանաք լավ։ Ես ուղղակի կարծում եմ առանց սիրել չեմ կարող ամուսնանալ, եթե իմանամ իմացինը։ Քեզ չեն ասում առանց սիրել ամուսնացի, սիրելով ամուսնացել ես, դիկին Սոֆին հարցրեց ինչն է, ես կուզենայի դու ասեիր, որ համբերությունը, եթե մենք սկզբից իրար համբերենք, տանենք, հետագայում կամացկանաց իրար կհասկանաց։ Դե հասկացողությունը լավ մանի, դե դրա համար, եթե մարդ իրար հարգում են, իրար անդեպարգանքով են լծվում, դա կարծում եմ հենց բերում է այդ համբերությանը։ Նուն է, կարող ես մի հումորով բան պատմել։ Ներկապահին դժվար է։ Լևոն, իսկ դու կարող ես պատմել հումորով մի բան։ Անեկդոտ ասեմ։ Պատմի։ Անեկդոտ պատմի։ Ինչի՞ չէ։ Բարքը ասում է, կներեք, իհարկե ապարանց մասին ասել։ Բայց ինչի՞ համար։ Ես ասում եմ, իմ ասածը ապարանցը բանը, ո՞վ։ Ասած ու ապարանցիները շատ հրաշալի մարդիկ են, ի՞նչ արել։ Ես բան չասի, ասում եմ, ապարանցին էթմա իր համար թողոցով խմած, գլուխը տալիս է ստոլբին, ասում է, տենց էլ գիտեի էլի։
Ես մեկ ուրիշը կարող եմ ասել, ամուսնական կյանքին հենց վերաբերվող, որպեսզի ասենք աբարանցիներին ճիշտ եմ ծաղրում են, ասենք աբարանցին զույգ երեխա է ունենում, շնորհավորում են ծննդատան, ասում են դուք զույգ տղա եք, երեխա եք ունեցել, նա մտնում ասենյակ և սկսում է կնոջը ծեծել, ասում են, բայց ինչի համար, ես քեզ ինչ եմ այլ, վերջ-վերջ ես քեզ երեխա եմ պարգևել, դու շնորհակալություն հայտնելու փոխարեն եկել ես ինձ ստեցում ես, ասում են, հասկացանք մեկի իմիցա, բայց մեկում իմիցա։ Դե ինչ, Նատալի, համապատասխան զույգ եմ, ոնց ես կարծում։ Դե ինձ թվում է, որոշ զիջումներ իրար նկատմամբ կարծում եմ այո։ Իսկ դուք ինչ կասեք։ Համապատասխան զույգ եմ։ Իսկ թվում է, ձեզ Նատալին շատ դուր եկավ, ես աչկերով էիք Նատալիին նայում, հա։ Խնդրեմ, անակնկալը, որ պատրաստել ես։ Ես ուզում եմ իմ բանաստեղծություններից մի փոքրիկ քարատող քեզ նվիրել։ Չգիտեմ ոնց կընթունես, բայց ես ինքս շատ խանդոտ անձնավորություն եմ, դրա համար այդպեսի բանաստեղծություններ եմ գրում։ Եվ չգիտեմ, ուզում եմ, որ ինձ դու միշտ վստահես ու իմ նկատմամբ հավատով լցվես, այդ ժամանակ էլ վերջապես քո կասկածը չի խանգարի մեզ։ Հիմա դեր պատի կարա։ Շնորհակալություն Նունե ջան, սպասեք սենյակում։ Հաղորդման հովանավորն է։ Ընտանեկան լոտոյի տոնական տղարկությունը շարունակվում է։ Ներկայացնում են 9-րդ տասնյակը։ Կարոջ Աղարյան։ Ճահել եմ։ Ինչքան։ 1 միլիոն։ Իսկ դուք։ Ճահել եմ 5 միլիոն։ Ո՞նց եղավ։ Երազից տեսել եմ։ Ու ի՞նչ։ Առաջ ընկեցի։ Ճահել եմ 5 միլիոն։ Եվ ի՞նչ։ Զարմացա։ Իսկ դուք։ Ճահել եմ 2-րդ անգամ։ Շտապեք, մնացել է 10.5 միլիոն։ Ընտանեկան լոտո տոնական։ Միացեք մեր շքերթին։ This is a man's world. This is a man's world, nah. But it won't mean nothing, nothing without a woman or a girl. Coco, mademoiselle. Chanel. Առաջ, թխված կաբլիտները առակված են։ Հիանալի է։ Երեխաները սիրով են բարդի թխված կաբլիտներ։ Ահա էր բեր երեխան։ Բարև, մայրիկ։ Բարնի, համեղ միջուկով թխված կաբլիտ է, որ այդքան դուր է գալիս երեխաներին։ Համեղ է։ Շոկոլադ, որակյալ կաթնամութեր և ծորեն, առանց գունանյութերի և պահածոյացնող նյութերի։ Հանրահայտ Վալենսիա գիտարներն արդեն Հայաստանում։ Ձեռք բերեք դասական գիտարն իր պատյանով, ոտնակով, ուսուցանող DVD-ով և լարելու սարքով ընդամենը 49,900 դրամով։ Շտապեք ձեր գիտարի ետևից։ Musicland, Կասյան 12։ Արզնի, առաջին հանքային ջուրը։ Քթի փակվածության ժամանակ օդը կարծես չի հերիքում, ուժերդ սպառվում են։ Եվ դուք կարծես ուժասպառ եք լինում։ Օդրիվին նարագ օգնում է վերացնել քթի փակվածությունը, պաշտպանելով լորձաթաղանթը չորությունից ու գրգռվածությունից, և կրկին թույլ է տալիս ազատ շնչել, վերականգնելով ձեր ուժերը։ Ազդեցությունը պահպանում է մինչև 12 ժամ։ Օդրիվին, վայելեք ազատ շնչառություն։ Садия поможет быстро и вкусно угостить ваших близких. Наггетсы Садия из нежного куриного филе. Только разогрейте. Наггетсы Садия. Вкусные и хрустящие. Садия. Забота о самом дорогом. Папа Карло. Լիմոնատներ հրաշքների աշխարից։ Վարակույրը հաղորդում է միջավայրին շքեղություն և ինչու չէ, նաև տրամադրություն։ Մենք կնախագծենք, կչափագրենք, կընդգրկենք անհրաժեշտ դետալներ։ Ջաղինյան Design Studio, ձգտելով կատարյալին։ Ավելորդից պետք է ժամանակին ազատվել, քանի դեռ այն չի հասցրել փչանալ և վնասել ձեզ։
այդպես էլ մեր օրգանիզմի հետ է։ Աղիների անկանոն աշխատանքի արդյունքում ոչ պիտանի նյութերը հավաքվում են ներսում եւ կարող են անհանգստություն առաջացնել։ Որպեսզի խուսափեք այդ խնդիրներից, ամեն օր ընդունեք Ակտիվիա։ Գիտականորեն հաստատված է, որ Ակտիվիան շնորհիվ ակտիրեգուլարիզ բիվիդոբակտերիաների 14 օրվա ընթացքում օգնում է աղիքներին ազատվելու ավելորդից։ Զգացեք թեթևություն, դարձեք ակտիվ։ Ակտիվիա, բնական օգնություն մարսողությանը։ Outlet, աշխարհահռչակ